պահուկ, եղբայր, խնդրեմ։ Պարոն Մամիջանյան, ավարտվեց Սերժ Սարգսյանական եւ Քոչարյանական թևի մենամարտը, թե պարզապես ժամանակավոր հրադադար։ Ես այդպիսի ձևակերպում չէի տա։ Երկար տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ Սերժ Սարգսյանի անկուսակցական աջակիցները հանդուրժում էին Ռոբերտ Քոչարյանի աջակից ներկայացող այս կամ այն վարձու, կնոպկայով խոսացող եւ արարող գործիչների մանր հարձակումները։ Ինչ որ պահից սկսած մենք այլևս դա հանդուրժելու համբերություն չունենք։ Մեզ մեկ սուտ ասողը կստանա 10 ճշմարիտ պատասխան։ Փառք մեր մասին բոլոր սուտ ասողների տակ այնքան կեղտ կա, որ անվերջ կարելի է դրա մասին խոսել։ Ուստի մենք չենք սա սկսել, մենք էլ չենք կարող ասել, թե երբ կավարտվի։ Հետաքրքիր է, դու, չէ, ներողություն, չեմ վերջացրել թեման։ Լսել եմ նորմալ էի հարցը։ Հետաքրքիր է, դուք չեք ասում, որ ձեր դեմ ապատեղեկատվություն կամ կեղծիք է Նոր ասացի։ Դուք ասում եք մեր դեմ բան ասողին, մենք 10 կասենք։ Ուշադիր չէիք լսում, պարոն Կերոսյան։ Մեր մասին մեկ սուտ ասողին մենք 10 ճշմարտություն կասենք։ Նորմալ է դա թե ոչ, դա ահավոր է, բայց թող մտածեն դրա մասին նրանք, ովքեր դա սանձազերծել են։ Քոչարյանը ձեր դեմ մարդկանց էր վարձել, ասում էիք վարձում մարդիկ։ Պարոն Կիրակոսյան, ես ինչքան ժամանակ մենք իրար հետ աշխատում ենք, ես եթե ինչ-որ մի բան ուզում եմ ասել, ասում եմ այնքանը, ինչքան ուզում եմ ասել։ Հստակեցնել, որովհետև ես արդեն պատասխանել եմ, պարոն Կիրակոսյան։ Որ Քոչարյանը արդեն պատասխանել եմ, պարոն Կիրակոսյան։ Մի հարց էլի, նոր քիչ առաջ Անետ Սիմոնյանը։